Եվ այսպես ուշադրություն, Ադրբեջան նախագիծը փակվում է, Նախիջևանի պրոտեկտորատը ավարտվեց, բացառիկման հրամասներ։ Հարգելի հարինակիցներ, նախ նշենք, որ ինչպես արդեն հասկացել են բոլորը, այս պատերազմում Ադրբեջանը չէր գտնվում հաղթողի կարգավիճակում, նրա դերը այստեղ ընդհանրապես մասնակցությունն էր, որի բանակի սպառազինության և կենդանի ուժի հաշվին այլ գերտերություններին սպասարկի։ Պարզիցել պարզ է, որ այստեղ շահողը կամ հաղթողը դուրս եկավ առաջին հերթին հենց Թուրքիան և ապանոր Ռուսաստանը։ Եվ այլևս հայտնի փաստ է, որ Արցախի բանակը Հայաստանի օգտությամբ կռվում էր հենց թուրքական հսկայական բանակի զորամիավորումների դեպ։ Հակառակ դեպքում Ադրբեջանի բազմամիլիարդանոց բանակը միևնույն է, իր ներուժով բավարար չէր լինի մեր դեմ կռիվ տալու համար։ Եվ ահա Իլհամ Ալիևը իր հեղինակության և վարկնիշը բարձրացնելու նպատակով, ինչպես նաև իր պաշտոնը հետագայում կայունացնելու համար գնաց գործարքի ու դարձավ թուրքերի անբեկանելի ծառան։ Այսօր արդեն նշմարվում է, որ Թուրքիան փորձում է հնարավորինս պոկել Ադրբեջանից այն, ինչ որ կարող է, իսկ նա արդեն պարզ է, որ կարող է անգամ ամբողջ Ադրբեջանը քաղել Ալևների իշխանությունից, իսկ Նախիջևանը ևս մի պատրվակ է։ Կարճ ժամանակ անց Ադրբեջանը հիմնովին կկորցնի ինքնիշխանությունը ու կդառնա թուրքական գաղութ, այնուհետ նրան իրար մեջ կկիսեն Թուրքիան, Ռուսաստանը և Իրանը։ Այս առիթով լրագիր կետեմը գրել է, որ ռուս-թուրքական պայմանագրի 100-ամյակին ընդառաջ աշխարհում արմատապես փոխվել են իրողությունները։ 100 տարի առաջ նավթային բումի սկսվելուց հետո Բաքվի շուրջ ստեղծվեց Ադրբեջանի Հանրապետությունը, որը երկար տարիներ ծառայում էր որպես կերոսինային տակառ։ Հիմա իրողությունները փոխվել են։ ԱՄՆ նոր նախագահ Ջո Բայդենի առաջին հրամանագրերից մեկը վերադարձնել էր կլիմայի Փարիզյան համաձայնագրին։ Բացի այդ, երկրի օրը 2021 թվականի ապրիլի 22-ին կլիմայի հարցերով գագաթնա ժողով է անցկացվելու համաշխարհային առաջնորդների մասնակցությամբ։ ԱՄՆ դաշնային գործակալություններին հրահանգ է իջեցվելու գնել միայն էկոլոգիապես մաքուր ավտոմեքենաներ, դադարեցնելու հանրային հողերին ու ջրերին մոտ առացների վարձակալությամբ տրամադրումը նավթահորերի հորատման նպատակով։ Այն, որ Ադրբեջան կոչվող նախագիծը փակվում է, վկայում են նաև բուռն իրադարձությունները 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո։ Ադրբեջանը այս սահմաններում, որում ինքն իրեն պատկերացնում է, վաղուց արդեն չկա։ Բացի այդ, Իրանի արտաքին գործերի նախարարը տարածաշրջանային շրջագայության շրջանակում այցելել է Նախիջևան, դրանով ի ցույց դնելով, որ Ադրբեջան պրոտեկտորատի ժամանակ նայլևս ավարտվել է։ Աղդամում ստեղծվել է ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոն։ Հայերը շարունակում են ապրել Ղարաբաղում իրենց պետությունում, և ռուս խաղաղապահները ստիպված են ուղեկցել ադրբեջանական շարությունները Արցախի տարածքով։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը դարձել է աշխարհում ամենակասկածելի բանը։ Բաքվում արդեն բաց այդ խոսում են, որ Շուշիի վերադարձի համար փրկագինը Ադրբեջանի ինքնիշխանության փոխանցումն է Թուրքիային ու Ռուսաստանին։ Ալիևին Ադրբեջանից կարող է մնալ միայն Շուշի։ Զարիֆը Նախիջևանում ցույց է տվել վերջինի կարևոր դերը հաղորդակցությունների բացման գործում և ընդգծել Իրանի ու Նախիջևանի միջև փոխադարձ խորհրդարանական կապերի կարևորությունը։ Զարիֆը ասել է, որ Նախիջևանի ինքնավար հանրապետությունը տարածաշրջանում ապագա խաղաղության կենտրոնն է։ Իրանը հավակնություն ունի Նախիջևանի նկատմամբ։ Նախիջևանի ու Արցախի կարգավիճակը կդառնա տարածաշրջանային քաղաքականության հիմնական հարցը, և Հայաստանը պետք է հանդես գա որպես օրինական տեր, որից Նախիջևանն ու Արցախը խլել են ռուս-թուրքական օկուպացիայի հետևանքով։ Այլ կարևոր թեմայով լրագիր կետեյեմը գրում է. Պատերազմի ժամանակ Հայաստանն օգնության համար չի դիմել ՀԱՊԿ-ին, ԶԱՍ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության պարագայում գործել է համաձայն հիմնարար պայմանագրի, ինչպես հաղորդում է Արմենպրեսը, այդ մասին առցանց շեպազրույցի ժամանակ հայտարարել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիստավ ԶԱՍը։ Նա նշել է, որ գոյություն ունի հավաքական անվտանգության մասին հիմնարար պայմանագիր, որտեղ հստակ նշվում է,
թե որ պարագայում կարող է ՀԱՊԿ-ը օգնության ցուցաբերել այս կամ այն պետությանը։ 4-րդ հոդվածում հստակ ասվում է, որ ագրեսիայի, այսինքն ռազմական արձակման պարագայում, որը վտանգում է մեր անդամ պետության անվտանգությունը, կայունությունը, տարածքային ամբողջականությունը և ինքնավարությունը, տվյալ պետության դիմելուց հետո նրան անհետաձգելի կերպով ցուցաբերվում է բազմակողմ օգնություն, այդ թվում և ռազմական։ Այս պարագայում Հայաստանից ՀԱՊԿ-ին ռազմական օգնության մասին որևէ դիմում չի եղել, հետևաբար մեխանիզմները գործի չեն դրել, ասել է ԶԱՍ-ը։ Նա հիշեցրել է, որ ՀԱՊԿ-ին ի սկզբանե հանդես է եկել ռազմական գործողությունների դադարեցման և գործող խնդիրները խաղաղ ճանապարհով ու համաձայնությունների միջով լուծելու օգտին։ Այդ դիրքորոշումն անփոփոխու, ընդգծել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը։ Ստանիսլավ ԶԱՍ-ը հայտնել է նաև, որ ՀԱՊԿ-ը ողջունում է ձեռք բերված երկկողմ պայմանավորվածությունները, որոնք թույլ են տվել խուսափել այլ ավելի մեծ ողբերգությունից, գրել է լրագիր.am-ը։ Այլ կարևոր թեմայով, հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկյանքով շարունակվել է պահպանվել կայուն օպերատիվ իրավիճակ։ Հետևարի 1-ին և 2-ին առավոտյան ՀՀ պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկյանքով շարունակվել է պահպանվել կայուն օպերատիվ իրավիճակ, սահմանային միջադեպեր տեղի չեն արձանագրվել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն, ԱԱՑ սահմանված զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջ պետական ավտոճանապարհի որոտան Դավիթ Բեկ հատվածում ևս միջադեպեր տեղի չեն արձանագրվել։ ՀՀ զինված ուժերի և ԱԱՑ սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկյանքով և կատարում առաջադրված խնդիրները։ Այլ թեմայով, փետրվարի 2-ին Եվրոխորհրդարանի Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար պատգամավոր Մարինա Կալյուրանդը Եվրոխորհրդարանում Հայաստանի հարցով հիմնական զեկուցող պատգամավոր Անդրեյ Կովաչևը և Ադրբեջանի հարցով հիմնական զեկուցող պատգամավոր Ժելանյա Զովկոն հանդես են եկել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցության վերահսկելու անհրաժեշտության մասին համատեղ հայտարարությամբ։ Պատգամավորները շեշտել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կայուն կարգավորման և տարածաշրջանի ապագա իրավական կարգավիճակի շուրջ բանակցություններն անհրաժեշտ են առավել քան երբևէ, մասնավորապես նշելով, որ հարցը պետք է կարգավորի ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից առաջարկված հիմնարար սկզբունքների, այդ թվում ազգերի ինքնորոշման սկզբունքների հիման վրա։ Եվրախորհրդարանի ներկայացուցիչները ափսոսանք են հայտնել, որ ռազմագերիների փոխանակումը դեռ ամբողջապես չի իրականացել, ողջունել են անցած շաբաթ մի քանի հայ զին ծառայողների ազատ արձակումը և դիմել են Ադրբեջանին, կոչ անելով ազատ արձակել մյուսներին, ևս վստահության վերականգնման համար։